նախքան յոթին անցնելը կախընտրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին Երևանի քաղաքապետ ուզում էս մենքել քո կերպարի Ազիզյանի նման քո չենք մեր տներից ասում էին Արարատի մարզի մոտ 10000 բնակչություն ունեցող գյուղաբնակներ այսօր հունիսի 22-ին Արարատի մարզի Հայանիստի գյուղապետարանի մոտ էին հավաքվել մի քանի գյուղերի բնակիչներ ովքեր պահանջում էին, որպեսի Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը դուրս գա իրականություն եւ պատասխանի, թե ում կմահաճիկով է որոշել, որ Երևանից դեպի Արարատի մարզի մոտ վեց հայանիստ, գետաշեն, խաչփար, ազատաշեն, գեղանիստ եւ արգավանդ ցյուղեր спасаրկող տրանսպորտը պետք է հանվի։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի հետ զրույցում ցյուղացիներն ասում էին. Երկար տարիներ գյուղերն ունեին տրանսպորտի խնդիր, եւ միայն մեր կողմից աղմուկ բարձրացնելու արդյունքում Երևանի այն ժամանակվա քաղաքապետ Տարոն Մարքարյանի հանձնարարությամբ աշխատանքային խումն այցելեց գյուղեր։ Ուսումնասիրեց խնդիրն ու իշխան բնակիչների որոշում կայացվեց եւ տրանսպորտի հարցը լուծվեց։ Լավ թե վատ գոհեինք։ Ու հիմա չգիտես ինչու ըստ մեր տեղեկությունների Երևանի քաղաքապետ Հայկ Մարուկյանը երթուղին հանել է գծից TV35 համարիններ երթուղին եւ Երևանի քաղաքապետարանի երթևեկության տակ է։ Կորոնավիրուսի հետևանքով հասարակական տրանսպորտի շահագործումը դյուղեր դադարեցվեցին։ Շատ բնակիչներ մայրաքաղաքում են աշխատում, ու միշտ TV35 համարի տրանսպորտից են օգտվել։ Եվ մենք գոհ ենք, ավտոբուսը բավարարում էր, բայց այժմ դյուղից քաղաք հասնելու համար այդ նույնն է, թե երկին մոլորակից գնաս մարս։ Չգիտես ում կարճխելքով է անցել եւ քաղաքապետին համոզել է որ երթուղին հани գծից եւ միայն սпасարկի արգավանդ համայնքը Արգավանդից այն կողմը ստացվում է, որ մենք պետք է առաջնորդվենք յեղուն գունես գլուխդ քորիջ սկզբունքով։ Օգտում ենք հավատանք, որ Երևանի քաղաքապետը կրկին կվերանաի խնդիրը, եւ այս վեց յուղերի բնակիչներից խնդրանքը կբավարարի։ Իսկ այդ վեց յուղերում բնակվում է մոտ 10-ից 11000 մարդ։ Բնակիչները նշում էին նաեւ, որ խնդրի վերաբերյալ դիմել են նաեւ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանին որเปզի վերականգն윅 յուղերը մայրաքաղաքին կապող տրանսպորտային ցանցը սակայն այս պահին դրական պատասխան չեն ստացել Եթե այս անգամ էլ խնդիրը չլուծվի, կամ մենք Երևանի քաղաքապետ Մարությանի sitcom-ի հերոսներից Ազիզյանին նման պետք է քոչենք Ռուսաստան, մորանանք տունտեղ կամ դիմենք ծայրահեղ միջոցի, այն է հեղափոխության օրերի նման փակենք ճանապարները։ Հիմա ավելի շատ մարդիկ կգային, պարզապես չենք ուզել, քխտենք արտակարգ դրութի պայմանները որเปզի հետո մեզ չասեն թե օրենք է կխախտում։ Մենք նույնիսկ ուզում ենք հավատալ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանին այս ցյուղերի տրանսպորտի հարցով ոչ ճիշտ տեղեկություններ են փոխանցել։ Եթե նա իրականությունն իմանա, հավատացած ենք, խնդիրը կլուծվի իշահ ցյուղաբնակների։ Այսօր Բողոքի ակցիայի մասնակիցները նամակ են ուղել Նախարար Պապիկյանին, որը ներկայացնում ենք։ Հարգարժան պարոն Պապիկյան, Հայտնում եմ ձեզ, որ Հայանիստ համայնքում գործող 487 համարի երթուղին, որը աշխատում է ցանրաբերնված ռեժիմով, լիարժեք չի իրականացնում բնակիչների տեղափոխման հարցերը, հատկապես Գետաշեն թաղամասի բնակիչները, որոնք հիմնականում փախստական են, zerkvats են քաղաքի հետ կապի ազատ հնարավորությունից։ Ավելին Գետաշեն թաղամասը գտնվում է Հայանիս գյուղից մոտ 1.5 կիլոմետր հեռավորության վրա։ Ինչն է ավելի է դժվարեցնում հատկապես օրվա ապրոստը հազիվհաս հոկածող գյուղացիների վիճակը։ Այնինչ 35 համարի Միակ հարմարավետ ավտոբուսը, որից օգտվում էին քարտեն մի քանի տարի եւ սпасարկում էր արգավանդ ղեգանիստ ազատաշեն խաչփար Հայանիս Գետաշեն համայնքները, ինչպես նաեւ օգտվում էին հարեւան համայնք ները Հովտաշա դարփնիկ եւ Աйлը Կորոնավիրուսի պատճառներով դադարեցվեց համայնքներին սпасարկումը։ Մենք մեծ դժվարությամբ ենք աշխատանքի գնում։ Հիմնականում տաքսիներով մեր աշխատավարձերը այնքան բարձր չեն, որբեզի կարողանանք օգտվել տաքսիներից։ Մեր վաստակած գումարը հազիվ բավարարում է կոմունալի և սննդի համար։ Չէ որ մենքել ունենք երեխաներ եւ իրենց խնամելու, կերակրելու մեծացնելու համար պիտի աշխատենք։ Ինչն է պատճառը, որ 35 համարի ավտոբուսը գալիս է հասնում է իբր արգավանդ ու գյուղեր չի մտնում Եթե պատճառը համաճարակն է, ապա միայն ցյուղերում է այդ համաճարակը, որ մեր միակ ավտոբուսն է գծից դուրս եկել։ Մենք հետևում ենք սանիտարահիգենիկ բոլոր նորմերին։ Բոլորը սպարտադիր կերպով կրում են դիմակ եւ ձեռնոցներ։ Հարգարժան պարոն Պապիկյան, խնդրում ենք տալ ձեր համաձայնությունը 35 համարի ավտոբուսի երթուղի նորից հասցնել միջև Հայանիս՝ ցյուղ։ Կանխավ հայտնում ենք շնորակալություն։ Կից ներկայացնում եմ Հայանիսի համանքի եւ Գետաշենի աղամասի բնակիչների ստորագրությունները